Հայաստանի 1000 հարկավճարողների ցանկում 2022 թվականի տվյալներով 54-րդ հորիզոնականը զբաղեցնում է USA Auto Export PCA համանախագահ պատասխանատվությամբ ընկերությունը։ Մեկ տարում ընկերությունը ընդհանուր առմամբ վճարել է 4,806,815,000 դրամ հարկեր և տուրքեր։ Մասնավորապես 29,726,000 դրամ վճարել են հարկերի գծով, 4,777,089,000 դրամ մաքսատուրքերի։ Կոնկրետ հարկատեսակների մասով ընկերությունը 26,195,000 դրամ շահութարկի գծով է վճարել, 2,782,000 դրամ եկամտային հարկի գծով, 2,653,032,000 դրամ ավելացված արժեքի հարկի գծով և 2,124,806,000 դրամ այլ հարկեր է վճարել են 8 քառորդ պետական բյուջեից։